իրենց դիրքորոշումը, երբ որ հարցադրումներ անում են, բացառապես պայմանավորում են ընթացակարգի իրենց պատկերացրած խնդիրներով։ Էմիլ Բաբայանի թեկնածության վերաբերյալ նրա անձի կրթական կամ աշխատանքային կամ այլ հատկանիշների հետ կապված որևէ մեկը որևէ առարկություն չարեց, այսինքն թեկնածուն բացարձակ առումով համապատասխանում էր, ես վստահ եմ, նաև այլ խմբակցությունների կողմից գնահատականի տեսակետից։ Եվ դրա համար խնդիրը բարձրացվեց ընթացակարգի տեսակետից բացառապես, բայց ընթացակարգի առումով էլ ես եւ ազգային ժողովի նիստերի դահլիճում եւ դրանից հետո արդեն շատ-շատերի հետ հանդիպման ընթացքում, ովքեր որ այդ հարցը բարձրացնում էին, ես ասացի ընդամենը հետեւել եմ, ինձ էլ կարող եմ ասել։ Ընթացակարգը սահմանադրական դատարանի անդամի ներկայացման սահմանված է սահմանադրությամբ, այսինքն ընթացակարգի խախտում չէր կարող լինել ֆորմալ իրավական տեսակետից։ Այլ հարցը, որ բարձրացնում են մեր շատ հասարակական կազմակերպությունները եւ մեր գործընկերներից, որ այ պետք է նախորդ ինչ որ խորհրդակցություններ, բաց մրցույթ, դա ընդհանրապես բարի կամքի դրսևորում կարող է լինել ներկայացնող սուբյեկտի, բայց ֆորմալ ընթացակարգ չկա տենց բան սահմանադրությամբ։ Եթե որևէ մեկը ասի, որ սահմանադրությամբ տենց ընթացակարգ կա, ես իմ մանդատից էլ կհրաժարվեմ։ Իմ ասածը հետեւյալն է. Չկա սահմանադրությամբ նման ընթացակարգ եւ ֆորմալ ընթացակարգ խախտված չի։ Այլ հարցը, որ կուզենային, որ խորհրդակցությունների արդյունքում առաջադրվեր, նախագահան թեկնածու առաջադրելուց առաջ ինչ որ մրցույթներ աներ, թեև կրկնվում եմ, խնդրում եմ դա փաստեք, ֆորմալ ընթացակարգ չկա։ Ֆորմալ ընթացակարգի խախտում չկա եւ չի էլ կարող լինել։ Եթե բարի կամքի դրսեւորման հիմա չկային, կարող եք ապահովել ձեր թեկնածուը։ Եթե չտեղի, ինչ կլինի։ Նորից նախական ներկայացնելու հետո թեկնածությունը սահմանադրությամբ նախատեսված նույն ընթացակարգով։ Որպեսզի, հարգելի գործընկերներ, լսեք, որպեսզի, քանի որ մեր գործընկերները խնդիրը բարձրացնում են ընթացակարգի տեսակետից, ֆորմալ մասին եմ ես խոսում, խնդրում ուշադրություն դարձնել։ Դրա համար սահմանադրություն պետք է փոխվի։ Մնացած ամեն ինչը նույնն է մնալու ցանկացած պարագայում։